Ավարտվեց հուսոգավաթ 2024 ֆուտբոլի բակային մրցումները, որն անցկացվեց ֆուտբոլի մարզադպրոցի խաղադաշտում։ Մրցումները կազմակերպվել էր Վանաձորի համայնքապետարանի աշխատակազմի սպորտի և երիտասարդության հարցերի բաժնի միջոցառումների պլանի համաձայն։ Նպատակն է կազմակերպել դպրոցահասակ երեխաների ակտիվ հանգիստը, նրանց մեջ ձևավորել առողջ ապրելակերպ, զանգվածային դարձնել դեռահասների և պատանիների շրջանում ֆուտբոլ մարզաձևը, ի հայտ բերել և մարզական խմբերում ընդգրկել հեռանկարային մարզիկներին։ Մասնակցում էին թվով 13 թիմեր, նորմալ թիվը երեխաների այս տարիքային խմբում 12-13 թվականից ընված երեխաներն էին, ինչպես գիտեք, պակաս չկա, մասնակցությունը շատ բարձր էր, շնորհակալություն հայտնենք մրցավարներին։ 13 թիմերը բաժանվեցին 4 ենթախմբերի, հա, անցկացվեց շրջանաձև, յուրաքանչյուր ենթախմբից 2 թիմեր դուրս եկան հաջորդ փուլ, փլեյոֆ, և այսօր պարզացավ հաղթող թիմերը։ Ասեմ, որ շատ հիանալի թիմեր էին հավաքագրվել, գեղեցիկ ֆուտբոլ խաղացին։ Համատիրությունների մեջ ընթացող այս մրցաշարը ավանդական է, և եղել են տարիներ, երբ գրանցված թիմերի քանակը գերազանցել է 2 տասնյակը։ Չնայած առկա որոշ խնդիրներին, մարզիկները հանդես եկան փայլուն խաղով։ Որակական առումով նորմալ է, երեխաների վարպետությունը օրորի բարձանում է, խնդիրներ կան, տեսնում եք, մարզադաշտը լավ որակի չէ, բայց հուսով ենք մյուս տարի այդ հարցը կլուծվի։ Շնորհավորում ենք հաղթողներին, նրանց մարզիչներին, ծնողներին և հաջողություն մաղթում հետագա սպորտային փուլերում։ Հավասար թիմեր էին բոլորը, բայց եզրափակիչ փուլում հաղթող ճանաչվեց գեղեցիկ փոխանցումներ կատարող թիմը։ Շնորհավորում եմ բոլորին, հաղթողների և մրցանակակիրներին, տա աստված մրցաշարը ավելի ընդլայնվի, թիմերի քանակը ավելի շատանան։ Մրցման արդյունքներով առաջին տեղ գրավեց Հայկաշեն 1 համատիրության թիմը։ Երկրորդ տեղ Ջուխտախպուր 2 թիմը։ Եվ երրորդ տեղ Հաղթանակ թիմը։ Հաղթող և մրցանակակիր թիմերը պարգևատրվեցին Վանաձորի համայնքապետարանի կողմից սահմանված գավաթներով, մեդալներով և պատվոգրերով։ Պարգևատրման արժանացան նաև 5 լավագույն խաղացողները ըստ օղակների՝ պաշտպան, կիսապաշտպան, հարձակվող, ռմբարկու և դարպասապահ։ Նրանք պարգևատրվեցին հուշանվերներով և պատվոգրերով։ Շնորհակալ ագրերով պարգևատրվեցին նաև մրցավարները։ Այս տարիքային խումբը մյուս տարի առաջին անգամ կմասնակցի նաև Հայաստանի առաջնությանը։ Աշխեն Սուքյասյան, Անդրանիկ Եղիազարյան, Թղթապանակ։